Սալերից այն կողմ, հեռու, հեռու, ապրում էր Ձմեռ պապը։ Ես դա գիտեմ, որովհետև երկար, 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 երկար տարիներ ապրել եմ այստեղ։ Սիրելի Ահարոն, ես շատ եմ լսել քո մասին։ Դու Հայաստանից ես, այնպես չէ՞։ Ես այստեղ քո լուսանկարն ունեմ։ Դու հիանալի տեսք ունես։ Քեզ պետք է որ շատ հետաքրքիր լինի, թե ինչ նվեր ես ստանալու։ Ես միայն պետք է ստուգեմ, արդյոք դու կաս կարգապահ երեխաների ցուցակում։ Օ, կարծես թե սա քո խնդրանքն է։ Եկեք տեսնենք, թե ինչ են պատրաստել իմ էլֆերը քեզ համար։ Դա անակնկալ է։ Եթե դու կարգապահ երեխաների ցուցակում ես, ես քո խնդրանքը կուղարկեմ ուղիղ մեր խաղալիքների գործարան և իմ ամենաաշխատասեր էլ դրանով կզբաղվի անձամբ։ Մինչ երեխաներին իրենց նվերներն ուղարկելը, ես պետք է ստուգեմ, արդյոք նրանք խելոք են եղել, թե ոչ։ Եթե ես գտնեմ քո անունը կարգապահ երեխաների ցուցակում, այս նկարն անմիջապես ցույց կտա դա։ Արի նայենք։ Այստեղ չկա։ Այստեղ էլ չկա։ Այստեղ նույնպես։ Օհոհո, շնորհավորում եմ։ Ահարոն։ Քո անունը կա կարգապահ երեխաների ցուցակ։ Ես հպարտանում եմ քեզնով։ Միայն մտապահիր, որ ամբողջ տարին պետք է այսպես կարգապահ լինես։ Եվ հիշիր, այդքան շատ հեռուստացույց մի նայիր և համակարգչային խաղեր մի խաղա։ Ես իմ եղնիկների հետ քեզ միանշանակ կգտնեմ։ Բայց սպասիր, մեկ րոպե, էլի կա մեկը, որ միշտ մտածում է քո մասին։ Ի՞նչ ես կարծում, ով է նա։ Ինչ լավ է, որ քո կողքին են քո հայրիկն ու մայրիկը։ Օ, ինչ հրաշալի եղանակ է թռչելու համար։ Օ, իմ սիրելի էլֆերը, ես չէի կարող այս ամենն անել առանց նրանց։ Իմ թանկագին էլֆեր, ժամանակն է նվերներն իրենց տերերին հասցնելու։ This Christmas, I'll dream of a private yacht. Sail anywhere if it's hot. But I got the dream that's making me beam. It's you, me, and mistletoe. I'll dream of a Christmas tree. Շնորհավոր Ամանոր։ Շուտով կհանդիպենք։ This song is for you, my dear. This Christmas I'll